Բարև ձեզ, մեդիակենտրոնի այսօրվա քննարկման թեման է, որքանով թղթի վրա չեն հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման ծրագրերը, եւ ներկայացնեմ մեր բանախոսներին հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ հասարակական կազմակերպության նախագահ Մուշե Խոսեփյան եւ սոցիոլոգներ Արփի Գրիգորյան եւ Սյուզան Գրիգորյան, շատ շնորհակալ եմ այս հրավերին մասնակցելու համար։ Հայաստանում ըստ պաշտոնական տվյալների 165,000 հաշմանդամություն ունեցող անձ կա եւ պատերազմից հետո էլ 1,500 անձ ունենք հաշմանդամ, եւ դուք ուսումնասիրել եք, թե որքանով է պետությունը հանձնարարու իր ստանձած պարտավորություններում, եւ ձեր զեկույցներ այդ մասին մասնավորապես 2017-2021 թվականների շրջանակն եք միջակայքն եք ուսումնասիրել, խնդրեմ ներկայացրեք ձեր ուսումնասիրության արդյունքները եւ ընթացքում նաեւ հարցեր կհնչեն, համեցեք։ Ողջույն, այսօր ներկայացնելու ենք հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների ներկայացնելու ենք սոցիալական ներառման 2017-2021 համալիր ծրագրի հետազոտության արդյունքները։ Հետազոտությունը իրականացրել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ հասարակական կազմակերպությունը, աջակցություն քաղաքացիական հասարակության հանբարեփոխումների վրա ներգործության ծրագրի շրջանակներում, ծրագիրը իրականացնում է Եվրասիա համագործակցության հիմնադրամը, Շվեդիայի կառավարության աջակցությամբ։ Ծրագրի ընթացքում և հետազոտել ենք համալիր ծրագիրը 17-21 և նաև տարեկան ծրագրերին ենք անդրադարձել, արդեն կներկայացնենք արդյունքները, իմ գործընկերները կներկայացնեն։ Ուրեմն, ինչպես Սյուզին արդեն նշեց, մեր հետազոտության նպատակը հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման 2017-21 թվականների համալիր ծրագրի գործողությունների իրականացումն է, իրականացման գնահատականն է, և գնահատման համար մենք օգտագործել ենք փոփոխության տեսության մոտեցումը, որը ուսումնասիրում է, որը բացատրում է, ինչպես են տարբեր միջամտությունները հանգեցնում ելքերի և արդյունքների։ Հիմա ներկայացնեմ մեր մոտեցումը։ Մենք ուսումնասիրել ենք համալիր ծրագրի թիրախային և ակնկալվող ցուցանիշները, դրանք վերաբերում են 10 ուղղությունների, և ամեն թիրախային ցուցանիշի համար մենք ուսումնասիրել ենք միջոցառումները և դրանց ակնկալվող արդյունքները, և փորձել ենք համադրել դրանք, ինչպես նաև ուսումնասիրել ենք տարեկան ծրագրերը համալիր ծրագրի շրջանակներում և հաշվետվությունները, որոնք մենք ստացել ենք տարբեր գերատեսչություններից, մարզպետարաններից և այլն։ Յուրաքանչյուր համալիր ծրագրի միջոցառման շրջանակներում մենք վերլուծել ենք 5 տարիների ընթացքում կատարած գործողությունները, և փորձել ենք պատասխանել, արդյոք այդ գործողությունները իրականում բերել են այն արդյունքին, որը ակնկալվում էր, թե ոչ։ Այո, ու միջոցառումների իրականացումը գնահատելու համար մենք երկու չափանիշներ ենք օգտագործել։ Առաջինը, փորձել ենք պատասխանել, արդյոք մի միջոցառումը քանակապես չափելի է, թե ոչ։ Օրինակի համար, Երևանի բոլոր վարչական շրջաններում ներառական մանկապարտեզների ստեղծումը, այսինքն կա 12 վարչական շրջան, դա քանակապես կարելի է հաշվել։ Կա օրինակ, որտեղ քանակապես հնարավոր չի օրինակ հասկանալ, թանգարաններում տեսողության խնդիրներով այցելուների համար աուդիոգիդ ծառայության մատուցում, այսինքն հասկանալի չի, որ թանգարանների համար, քանի թանգարանն է, ինչ ծառայություններ են, և այլն։ Կա մեկ այլ օրինակ, որ կուզեի բերել, իրազեկվածության ոլորտում այսպիսի միջոցառում ունենք, ձևակերպումը դասընթացների, վերապատրաստումների, համաժողովների, սեմինարների կազմակերպում, և դրա ակնկալվող արդյունքը իրազեկվածության բարձրացում տարբեր ձևաչափերով, այսինքն ինքը շատ ընդարձակ մի տեսակ լայն ձևակերպումը, որի համար մի տեսակ բարդը որոշել ինչպիսի մոտեցում ձևավորել, որպեսզի պատասխանես հարցին։ Երկրորդ մակարդակում չափում ենք ինչքանով են կատարված միջոցառումները, այսինքն լիովին, մասամբ չկատարված, հենց մանկապարտեզների օրինակով մենք կարող ենք պատասխանել, եթե բոլոր վարչական շրջաններում է կատարված, ուրեմն լիովին կատարված է, մասամբ և չկատարված, բայց նաև լինում են այնպիսի դեպքեր, որ մեր ունեցած տվյալներով, տեղեկություններով մենք չենք կարող պատասխանել այդ հարցերին, ու այդ դեպքում մենք նշում ենք, որ արդյունքին հասնելու տեսանկյունից միջոցառումը չափելի չէ, և հավելյալ ուսումնասիրություններ պետք է արվեն ավելի երկարաժամկետ, ավելի խորքային հարցերին պատասխանելու համար։
Վերջին բանն էլ նշեմ, որ բանի բացի երկրորդային աղբյուրներից մենք օգտագործել ենք առաջնային աղբյուրները, այսինքն հարցազրույցներ եւ ֆոկուսխմբային քննարկումներ ենք իրականացրել հասարակական կազմակերպությունների եւ պետական գերատեսչությունների հետ, որպեսզի իրենց պատկերացումները հասկանանք համալիր ծրագրի կառուցվածքի վերաբերյալ, ներառականության վերաբերյալ, ինչպես նաեւ առաջարկություններ ստանալու համար։ Այսպիսով, Դուք ներկայացրեցիք հետաքրքիր զեկավար թանգարաններ այցելելու եւ այլն հնարավորությունները այն դեպքում, երբ կարծես թե հաշմանդամություն ունեցող մարդիկ ունեն շատ ավելի այլ որակի խնդիրներ, արժանապատիվ կյանքի, կրթության ստանալու եւ այլն, անգամ տարական թեկահարթակների խնդիր, եւ այդ դեպքում չեմ կարծում, որ ունենալով այսքան խնդիրներ նրանք այսպես շտապեն թանգարաններ համեցեք մուշեք։ Շնորհակալություն, իհարկե ձեր դիտարկումը ճիշտ է, եւ բայց այնուամենայնիվ կարևոր է կյանքի բոլոր ոլորտներ, եւ միաժամանակ համալիր ծրագրի էությունն այնպիսին է, որ պետք է այդ գործողությունները իրականանան զուգընթաց, եւ բոլոր դետալները պետք է կարևոր լինեն պետության համար։ Այս հետազոտության շրջանակներում համալիր ծրագիրը ուսումնասիրելիս մենք ընտրել ենք այն 10 հիմնական ուղղությունները, որոնք սահմանված էին համալիր ծրագրով եւ որոնք վերաբերում էին օրենսդրությանը, մատչելիությանը, կրթությանը, զբաղվածությանը, սպորտին, առողջությանը, քաղաքական եւ հասարակական կյանքին մասնակցությանը եւ իրազեկման բարձրացմանն ու արտակարգ իրավիճակներում հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանությանն ու քաղաքացիական իրավունքներին, այդ թվում նաեւ մեկ առանձին ուղղություն էր վիճակագրության եւ տվյալների հավաքագրման դրույթը։ Գնահատման շրջանակներում մենք դիտարկել ենք 62 միջոցառումները, որոնք եղել են կառավարությունների առաջ 2017-2021 թվականներին, եւ ըստ 62 միջոցառումներից փաստացի լիովին իրականացված են 23 միջոցառումները, իսկ 14-ը մասամբ իրականացված են։ Չիրականացված են գնահատվել մեկ կողմից 16 միջոցառումներ, եւ 9 միջոցառում մենք չենք կարողացել գնահատել պարզային պատճառով, որ դրանք այնքան չեմ վախենա ձևակերպված են եղել, որ հնարավոր չի եղել հասկանալ, թե ինչ է ակնկալվում այդ միջոցառումը։ Եթե կարելի է միջոցառումների թվերը նշում եք, բայց պատկերացում, որպեսզի մենք էլ կազմանք, թե ինչ կարգի միջոցառումներ, դրանք օրենսդրական նախաձեռնություններ են, այլ հաշմանդամություն ունեցող անձանց կյանքը հեշտացնելու ինչ-որ միջոցառումներ, եթե կարելի է։ Իրականում գրեթե կյանքի բոլոր ոլորտներին անդրադարձ կա համալիր ծրագրերում, եւ սկսած մայթերի բարեկարգումից մինչեւ օրինակը բերեցին թանգարանների մատչելիությունը, մշակույթի մատչելիությունը, ընտրությունների մատչելիությունը եւ այլն։ Ընդհանուր առմամբ կան ոլորտներ, որտեղ էական առաջընթաց չի գրանցվել կառավարությունների կողմից, եւ հակառակը երբեմն մնացել ենք նույն տեղում կամ իրականում մաչելիության առումով կարող եմ նշել, թեև գործողություններ, որոնք շատ իրականացվել են, բայց արդյունավետության առումով այն թիրախային ցուցանիշները, որոնք սահմանված են եղել համալիր ծրագրով, դրանց հասնել հնարավոր չի եղել, օրինակ 25% մաչելիություն մայթերի նման մի դրույթ ունենք, եթե չեմ սխալվում, գործընկերները կուղեն հենց տոկոսային առումով, հա դրանք ավելի հստակ վիդեոները կարող են հետևել գտնել մեր կայքում, diarray.am կայքում։ Ընդհանուր առմամբ ամենից շատ լիովին կատարված միջոցառումներ եղել են զբաղվածության ոլորտում, առողջության ոլորտում 75% ն իրականացվել, պաշտպանության ոլորտում նկատենք սոցիալական պաշտպանության ոլորտում եւ արտակարգ իրավիճակների պաշտպանության ոլորտում եւ կրթության ոլորտում 60%։ Իրականում ամենաշատ առաջընթացը սուբյեկտիվ գնահատմամբ, արդեն իմ դիտարկմամբ եղել է կրթության ոլորտում, եւ մեծ մասը ծրագրերի իրականացվել են եւ օրենսդրությունն է փոխվել ամբողջովին, ներդրվել է համընդհանուր ներառական կրթությունը, եւ մեր ֆոկուս խմբային քննարկումները եւ հարցազրույցներն էլ ցույց են տալիս, որ մարդիկ ամենաշատը հիշատակում էին կրթության ոլորտի զարգացումները, բայց կային ոլորտներ, որտեղ ընդհանրապես խնդիրները շատ ավելի շատ են եւ առաջընթացի տեսանկյունից շատ դժվար է ասել, որ բավարար առաջընթաց ունեն պետությունները Հայաստանը։
Իհարկե դուք ուսումնասիրել եք այդպես փաստաթղթեր, վիճակագրական տվյալներ եւ այլն, բայց ամենակարևոր ձեռքբերումը ձեր ուսումնասիրության թերևս հենց մարդկանց հետ շփումն է եղել։ Այդ առումով ինչ կարող եք ասել, այսինքն կոնկրետ մարդիկ ինչ խնդիրներ են բարձրացել, որպեսզի ավելի կոնկրետ նաեւ դուք հետ պատկերացում կազմեք, թե որքան է թուղթը եւ իրական կյանքը այդպես գնում են զուգահեռ։ Օրինակ ֆոկուս խմբային քննարկումների ու հարցազրույցների ժամանակ խնդիրներից մեկը հենց եղել է հենց տանից դուրս գալու խնդիրը, տրանսպորտից սկսած, մայթերից սկսած ու առօրյա կյանքում այն գործողությունները, որոնք ամեն օր կատարվում են, դրանք խոչընդոտվում են եւ մաչելիության առումով անմաչելի են բոլոր տարածքները, մայթերը, տրանսպորտը, օրինակ մարզերում մեծ խնդիր ունենք տրանսպորտի հետ կապված առօրյա այդ բանը գործողությունները հիմնականում անհնար են հատկապես մարզերում։ Իսկ կրթությունը նշեցիք որպես համեմատաբար հաջողված քայլ, իսկ առողջապահական համակարգի մաչելիությունը, այսինքն նախ մինչև 18 տարեկան երեխաների համար անվճար բուժօգնությունը եւ այդպես հատուկ կենտրոններ այցելելը, վերականգնողական կենտրոններ, որոնք եւս մաչելի չեն, այդ ձեր ուսումնասիրության մեջ կարծես այդ մասին է։ Իրականում առողջության ոլորտում որ ինչ որ բան առանձնացնենք եւ նշենք, որ դա շատ կարևոր դիտարկմամբ որպես հասարակական կազմակերպություն կարևոր է եղել, կդժվարանամ ասել, որովհետեւ այդ ոլորտում կարծես համակարգային փոփոխություններ չեն եղել եւ շատ դժվար է գնահատել, մարդիկ իրականում շատ են բողոքել հատկապես դեղերի տրամադրման համակարգից եւ դա կարծես մեր քննարկումների առանցքում է եղել, երբ խոսքը վերաբերել է առողջության պահպանման հարցերին, մարդիկ նաեւ առաջարկում էին դեղերի տրամադրման համակարգ փոխել եւ շատ ավելի ճկուն դարձնել, դա նաեւ այդ մենք իրական մեր ծրագիրը, որ իրականացնում ենք Եվրասիա համագործակցության հիմնադրամի եւ Շվեդիայի կառավարության աջակցությամբ, շատ դրամաբանական կառուցվածք ունի։ Մենք իրականացել ենք 2017-2021 թվականի համալիր ծրագրի գնահատումը եւ աջակցել ենք կառավարությանը 2022-2027 թվականների համալիր ծրագրի մշակման աշխատանքներում, և այդ բոլոր առաջարկները եւ խնդիրները, որոնք վերհանվել էին, մենք արդեն փոփոխված տարբերակում, այսինքն նոր տարբերակում համալի ծրագրի ներառել էինք եւ առաջարկել էինք կառավարության այդ տարբերակով ընդունել, եւ եթե արդեն քննարկված տարբերակը կամ հրապարակված տարբերակը նայենք եւ համեմատենք մեր առաջարկած տարբերակի հետ, կտեսնենք, որ ամենաշատը միջոցառումներ հանվել են առողջապահության ոլորտից, և կարծում եմ, որ այդպես թյուր կարծիք առողջապահության նախարարությունում ձևավորված, որ գործող համակարգերը արդյունավետ են եւ դրանք բարելավելու անհրաժեշտություն չկա, դրանք իրականում առողջապահական ոլորտում բեկումնային փոփոխությունների անհրաժեշտություն կամ միանշանակ։ Քանի որ հաշմանդամություն ունեցող անձանց եւ առհասարակ խնդիրների լուծումը դերված այսպես պայմանական առողջ մարդկանց վրա, այսպես ասենք, ինչ եք կարծում, խնդիրների հիմնական պատճառը նաև այն չէ, որ հասարակությունը ինքը պատրաստ չէ մարդկանց այսպես ինտեգրել, գերատեսչությունները շատ կողքից են անում այդ աշխատանքը, այդպես իրենցից հեռու պահելով ձեզ հետ ձեր խնդիրներն են, կփորձենք ձեր խնդիրներ լուծել, բայց երբևէ չի դառնում դա մեր համընդհանուր հասարակության խնդիրը։ Իրականում այո, շատ ճիշտ դիտարկում եք անում, որ շատ ընկալում կա, որ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով պետք է զբաղվեն հաշմանդամություն չունեցող մարդիկ, բայց իրականում մյուս բոլոր երկրների փորձից է տալիս, որ արդյունքներ գրանցվում են այն դեպքում, երբ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվում են հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Եվ շատ կարևոր է, եւ մեր առաջարկություններում կա նաեւ, որ բոլոր փաստաթղթերը, որոնք մշակվում են կառավարությունների կողմից, այդ թվում համալի ծրագիրը, տարեկան ծրագրերը, որոնք ավելի մանրամասն գործողությունների պլաններն են, մշակվեն հաշմանդամություն ունեցող անձանց տարբեր խմբերի ակտիվ մասնակցությամբ։ Դա չափազանց կարևոր սկզբունք է եւ ընդունված է դա համարել հաշմանդամության ամբողջ գլոբալ պատմության շարժման
կարգախոսը, ոչինչ մեր մասին առանց մեզ, որովհետև բազմաթիվ հետազոտություններ են տալիս, որ չի կարող որևէ ծրագիր գործողությունների ծրագիր արդյունավետ իրականացվել, եթե դրանում հաշմանդամություն ունեցող մարդիկ ակտիվ մասնակցություն չեն ունեցել։ Ինչու, որովհետև հաշմանդամություն ունեցող մարդիկ իրենց սեփական փորձով գիտեն այդ դժվարությունները, մեկ բան է գրքերից, ուսումնասիրություններից դա իմանալը, մեկ բան է անձնական փորձով դա իմանալը։ Եվ շատ կարևոր է, որ նկատենք, որ հաշմանդամություն ունեցող անձինք շատ բազմազան են, և նրանցից յուրաքանչյուրի փորձը յուրահատուկ է։ Այդ առումով շատ կարևոր հաշմանդամություն ունեցող երեխաների ներգրավվածությունը, կանանց ներգրավվածությունը, տարբեր խմբերի ներգրավվածությունը, օրինակ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց ներգրավվածությունը, որպեսզի հնարավորինս լայն կարիքներ ներկայացված լինեն այս ռազմավարական փաստաթղթերում։ Եվ այդ առաջարկությունը ևս մեր առաջարկությունների փաթեթում կա և կներկայացվի նաև կառավարությանը հետագայում դիտարկելու համար։ Ինչպես Սուզանան նշեց, հաշմանդամություն ունեցող անձանց առաջին խնդիրը պես տանդուրը բացելը և դուրս գալն է, այսինքն նման այսպես գլոբալ և տոտալ խնդիրների պարագայում ինչպես եք պատկերացնում այս զեկույցի նման քննարկումների արդյունավետությունը, երբ մեծ հաշվով պետությունը ինքը ըստ էության և հասարակությունը ինքը պատրաստ չէ ինքը ինտեգրվել հաշմանդամություն ունեցող մարդկանց և ոչ թե սպասել, որ նրանք պետք է մեզ ինտեգրվեն։ Համեցեք, կարող եմ ասել, ծրագիր իրականացնելու տեսանկյունից ինձ թվում է ամենակարևորը նեղ թիրախներ դնելն է, որոնք կունենան չափելի արդյունքներ, և դա շատ նորմալ պրակտիկա է, որ դու չվերցնես ամբողջ ինչ-որ համակարգը, փորձես փոխել մի անգամից, այլ մանր-մանր քայլերով, որոնք կունենան հստակ չափելի արդյունքներ։ Ինձ թվում է այդ մոտեցումը ինքը ավելի ոնց որ դանդաղ կլինի, բայց հստակ արդյունքներ կունենա։ Եթե կարելի կոնկրետ ուղղակի մի հենց փոքր դետալը ներկայացեք, այսինքն կոնկրետ այս հարցում ունեինք սա, այսինքն տարիներում արվել է սա, այս և ունենք հետևյալ արդյունքը։ Օրինակ ներառական կրթության հենց օրինակով դրված էր առաջադրանքը, որպիսի օրենքը անցնի, և դա տեղի ունեցավ, իսկ դրանից հետո կարելի է որոշել, որ դպրոցներում ինչպիսի, այսինքն կարիքների գնահատում անել, տեսնել դպրոցները հարմարեցված են թե ոչ, կան այն հաստիկները, որոնք անհրաժեշտ են տարբեր աշակերտների համար, և այլն։ Եթե թույլ կտաք, ես մի օրինակով, օրինակ շատ կա վերջերը շատ եք քննարկում արտակարգ իրավիճակների կառավարման աղետների ռիսկերի նվազեցման հարցերը, և օրինակ Համալիր ծրագրում մի գործողություն է եղել, որ պետք է 2018-2021 թվականներին իրականացվեր, միջոցառում հետևյալ ձևակերպում ունի. Հա, արտակարգ իրավիճակների ազդարման համակարգում հատուկ ազդանշանների ներդնում լսողության և տեսողության խնդիրներ ունեցող անձանց համար։ Սա ենթադրում է, որ հաշմանդամություն ունեցող մարդիկ, մասնավորապես տեսողության և լսողության խնդիրներ ունեցող մարդիկ, պետք է կարողանային հեշտությամբ ազդարարել արտակարգ իրավիճակների մասին և ստանալ հաղորդագրություններ արտակարգ իրավիճակների մասին իրենց մատչելի ձևաչափերով։ Օրինակ, հասկանալի է, որ ձայնային ազդանշանները վերջին շրջաններում, օրինակ շիշակների փորձարկումները, որոնք տեղի են ունենում, լսողության խնդիրներ ունեցող մարդիկ ամենայն հավանականությամբ այդ ազդանշանների մասին չեն տեղեկանա, որովհետև նախ մատչելի չէ հեռուստաընկերությունները, հեռուստա եթերը մատչելի չէ, սովորաբար շատ քիչ թվով հաղորդումներ են եթերը հեռարձակվում հայերեն ժեստերի լեզվի թարգմանությամբ, հատուկ այդ ձայնային ազդանշաններ են միայն, տեսողական բան որևէ չի հուշում մարդուն նման վտանգի մասին, օրինակ, կամ փորձնական աշխատանքների մասին, տվյալ դեպքում պիտի համակարգեր ներդվեին, որոնք հնարավորություն կտային մարդկանց հեշտությամբ ճանաչել, և այդպես ժամանակին ստեղծվել այդ մի հավելված սոսինը 1-1 հավելվածը, բջային հավելված էր, և հնարավորություն է տալիս մարդկանց շատ հեշտությամբ մեկ կոճակի միջոցով կապ հաստատել արտակարգ իրավիճակների նախարարության միջոցով, և փորձել էին աշխատանքներ իրականացնել դրանք լսողության խնդիրներ ունեցող անձանց համար հարմարեցնելու համար, բայց փաստացի գործողությունը չկատարված էր, որովհետև այսօր միայն այն, որ այդ հավելվածը արդեն չի աշխատում, ինչ-որ մի ժամանակ ինչ-որ մի հասարակական կազմակերպություն աջակցել է այդ հավելվածը սկսել լավ աշխատել,
Avartum este la greie, bună când am pus așteptăm că șaua nu cuțitul nu ne bate pe tot ce nu e hamac arcvat, e greie că jam că te răgiz, tira chain, e arționavet, ciere canat num. Iete tul că casem vor haș pe tot ce nu e nimic, mențu să mă asigur pe tot angerea te știu nu e de vorung amentari, dar vercin hamac fumen, e vne cați men așteptăm că e socială când hați în haruțun. Այդ հաշվետվությունները, եթե ուսումնասիրենք, կտեսնենք, որ դրանցում շատ կան գործողություններ, որոնք արվել են հասարակական կազմակերպությունների կողմից, ոչ թե պետական կառույցների կողմից, թեև դրանք շատ հաճախ հիմնականում պետական մարմինների գործողություններն են։ Այո, հասարակական կազմակերպությունները կարող են աջակցել և ցանկալի է, որ մասնակից դառնան նաև իրականացման փուլին, բայց շատ հաճախ, օրինակ մարզպետարանների դեպքում, մարզպետարանները ոչինչ չեն անում, խնդրում են տեղում գործող հասարակական կազմակերպություններին իրենց կատարված աշխատանքը ներկայացնել, և դա ընդհանրապես տեխնիկապես իրենք վերցնում են, փոխանցում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, փաստացի ստացվում է, որ շատ գործողություններ չեն իրականացվի, եթե հասարակական կազմակերպությունները այդտեղ ծրագրեր չիրականացնեին։ Եվ այստեղ մի գործողություն էլ ունեին, օրինակ, որի չկատարման հիմնավորում նշվում են միջազգային համագործակցության հնարավորությունների բացակայությունը։ Գործողությունը չիրականացվել, որովհետև ամենայն հավանականությամբ դրամաշնորհ չի եղել և պետությունը որևէ բան չի ձեռնարկել այդ ուղղությամբ։ Այդ դեպքում որտեղ է պետության պարտավորը, իհարկե հարցը հասկանալի է, ձեզ չեմ ուղում այդ հասկանում եք, բայց որտեղ է պետության այդ հանձնառությունը սոցիալական պետություն լինելու և նաև բոլորին իր քաղաքացին և հատկապես հաշմանդամություն է ցող անձանց խնդիրները գոնե համակարգելու, պատկերացնելու և լուծում տալու։ Իրականում, այո, պետությունը 2010 թվականին վավերացրել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան, որը այս ոլորտի կարևորագույն միջազգային փաստաթուղթն է, որտեղ որը ստորագրելով և վավերացնելով պետությունները համաձայնում են իրենց բոլոր գործողությունները իրականացնել այդ փաստաթղթի սկզբունքներին համապատասխան և պարտավորություններ են ստանձնում։ Հայաստանը, օրինակ, պարտավորություն ուներ փոխել իր օրենսդրությունը, և այդ օրենսդրությունը մասամբ փոխվեց 2021 թվականին ընդունվելով ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքը, չէ՞, և այո, և հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքները ընդունվեցին 2021 թվականին, պարտավորությունը ստանձնելուց 11 տարի անց։ Հասկանալի է, որ և օրենսդրությունը փոխելու անհրաժեշտություն մինչ օրս դեռ ունենք, մեր օրենսդրությունը ամբողջությամբ չի համապատասխան հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիային, և մեր զեկույցում ևս կան դրույթներ, առանձին առաջին ուղղությունը ևս միայն օրենսդրության վերաբերյալ է, և այնտեղ կտեսնեք, որ շատ օրենքների իրավական ակտերի տարբեր նախագծեր ընդունվել են, քննարկվել են, բայց ընդհանուր առմամբ միակ առաջընթացը եղել է հենց օրենքի, այս վերջին օրենքի ընդունումը, բայց այլ իրավական ակտերում նույնիսկ մենք սահմանադրությունում խնդիր ունենք համապատասխանեցնելու, և սահմանադրությունում մի քանի կետով խնդիրներ կան, առաջինը, որ սահմանադրությամբ հոգեկան առողջության և մտավոր խնդիրներ ունեցող անձինք, որոնք անգործունակ են ճանաչված, սահմանադրությամբ զրկված են ընտրելու և ընտրվելու իրավունքից, դա փաստորեն հակասում է միջազգային իրավունքի սկզբունքներին, այնտեղ կետ ունենք, որտեղ հաշմանդամության բժշկական մոտեցումն է ամրագրված, կառավարությունը պետք է ջանքեր ուղի հաշմանդամների բուժման, հաշմանդամության կանխարգելման և վերականգնման ուղղությամբ, այդ ձևակերպումները վաղուցանացած են և չեն կիրառվում, և կարող են միջավայր ստեղծել ընդհանուր օրենսդրական առումով, և շատ կարևոր հանձնարարություն, որ պետություն ունի, դա հայերեն ժեստերի լեզվի կարգավիճակի հարցն է, որը շատ երկրների իրենց սահմանադրություններով այն ճանաչում են որպես պետական լեզու, պաշտոնական լեզու, և հավասար կարգավիճակ են տալիս ժեստերի լեզուներին,
իրենց գրավոր եւ բանավոր ձևերին նույնությամբ, այսինքն դա եւս շատ կարեւոր փոփոխություն կլինի օրենսդրության առումով։ Ինչ եք կարծում, եթե կան լրջագույն խնդիր, այսինքն մարդկանց կյանքի առողջության հաշմանդամություն ունեցող մարդկանց մասին ենք խոսում, եւ տասնամյակներով պետությունը հապաղում է օրենսդրական դաշտը կարգավորել կամ պարզապես հասարակությունը ինքն է եկեք անկեղծ լինենք, այսօր պատահի այսօր էլ անգամ 21-րդ դարում այսքան աղետից հետո փողոցում դարձյալ ուշադիր նայում են հաշմանդամություն ունեցող անձանց եւ այլն, այսինքն այս դեպքում ո՞րն է խնդիրը ձեր կարծիքով, ոչ ինչպես օրինակ եվրոպական երկրներում է մեզ մոտ էլ այդ հարցը չի կարգավորվում, չէ՞ քաղաքակրթական մակարդակի հարցը, թե այլ, քանի որ դուք ուսումնասիրության մեջ եք, հարցը ձեզ եմ ուղղում։ Իսկ ամենա ուղղակի պատասխանը դա իրազեկվածության բարձրացումն է տարբեր ոլորտներում, տարբեր թիրախային խմբերի համար, սկսած, չգիտեմ, մանկապարտեզների, երեխաներից, դպրոցներից, ինչպես նաև պետական կառույցներում հենց աշխատող ներկայացուցիչներից։ Իրականում, եթե ընդհանուր նայենք, կտեսնենք, որ փոփոխություն կա վերաբերմունքի առումով, կարծում եմ հաշմանդամություն ունեցող մարդիկ կփաստեն, որ 10 տարի առաջ գուցե չպատկերացնեինք, որ շատ բաներ արդեն սովորական դարձած կլինեն մեզ համար, որոնք շատ արդարոց էին ժամանակին, եւ դա իմ կարծիքով պայմանավորված է նրանով, որ հաշմանդամություն ունեցող անձին շատ ավելի տեսանելի եւ ակտիվ են դարձել, եւ դրանով պայմանավորված որոշակի փոփոխություններ, վարքային փոփոխություն տեղի ունեցել հասարակությունում։ Եթե ընդհանուր համակարգային մոտեցմամբ նայենք, կտեսնենք, որ իրազեկվածության բարձրացումը իրականում ՀԱԿ-ի կոնվենցիան, որը նշեցի, միակ փաստաթուղթն է, որ առանձին հոդված ունի իրազեկման մասին։ Օրինակ, կան անձ երեխաներին, մյուս խմբերին վերաբերող կոնվենցիաների միջազգային փաստաթղթերում առանձին հոդվածով չի կարգավորվում իրազեկվածության բարձրացման հարցը, այլ տարբեր հոդվածներում, տարբեր դրույթներով դրանք շեշտադրված է։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին ՀԱԿ-ի կոնվենցիայում իրազեկվածության պարտավորությունը սահմանված է առանձին հոդվածով։ Դա շեշտադրում է այս ոլորտում իրազեկվածության բարձրացման անհրաժեշտությունը եւ նաեւ հրատապությունը։ Կտեսնենք, որ համալիր ծրագիրը ուսումնասիրելիս եւ դրա իրականացումը ուսումնասիրելիս կարող ենք փաստել, որ դրանք համակարգային չեն եղել։ Փաստացի այդ աշխատանքները եւ շատ կախված են եղել տարբեր միջազգային կազմակերպությունների իրականացրած ծրագրերով կամ հասարակական կազմակերպությունների ծրագրով, որպես այդպիսին պետությունը ոչինչ կամ գրեթե ոչինչ չի արել արդյունավետ եւ համակարգված իրազեկվածության բարձրացման ուղղված։ Անգամ փաստեր կան, որ մարզերում, հեռավոր գյուղերում ծնողներ կան, որոնք իրենց երեխաների հաշմանդամությունը թաքցնում են, անգամ բուժհաստատություններ չեն տանում եւ այլն, եւ այսինքն երեխայի կյանքի ամբողջ պատասխանատվությունը դրված է ոչ իրազեկ, այլպես ծնողի վրա, եւ պետությունը որևէ ձևով չի միջամտում այդ հարցերին։ Այո, իրականում պետության միջամտությունը տարբեր հարաբերություններին միշտ չէ, որ շատ լավ է, բայց տվյալ դեպքում անհրաժեշտ է երեխաների իրավունքները ապահովելու համար, հատկապես ծնողների կողմից, որովհետև թվում է, թե ծնողները, բնականաբար ծնողները ամենամտահոգն են եւ ցանկանում են, որ իրենց երեխայի իրավունքները լիարժեք պաշտպանված լինեն, բայց հատում դեզ ընդհատում, այսինքն ծնողը ըստ էության վախենում է հասարակությունից, կարծես թաքցնում է երեխային։ Այո, դա բնական զգացողություն է, որ մարդիկ ունենում են, եւ հաշմանդամություն ունեցող մարդիկ էլ իրենց կյանքի ընթացքում նույնիսկ եթե հաշմանդամություն են ձեռք բերում, այդ զգացողությունը կարող են ունենալ, եւ դա մի փուլ է, որը պետք է հաղթահարվի անպայման, եւ երբ որ հաղթահարվում է, մյուս բոլոր խնդիրները շատ ավելի հեշտ լուծելի են դառնում, բայց այդ առումով հաշմանդամություն ունեցող անձը չպետք է մենակ մնա, եւ պետությունը պետք է աջակցի իրազեկման բարձրացման ծրագրերով, տարբեր տեսանելիության բարձրացման ծրագրերով։ Շատ հետաքրքիր օրինակներ կան, թե ինչպես են պետությունները, այլ պետություններ աջակցում, որպեսզի հասարակության վերաբերմունքը փոխվի։ Օրինակ, շատ պոպուլյար մշակույթում հաշմանդամություն ունեցող մարդկանց ներառելով, չգիտեմ, կլինեն դրանք սերիալներ, երկերի հոլովակներ եւ այլն, եւ դրանք հնարավորություն են տալիս քիչ-քիչ փոխել մարդկանց վերաբերմունքը, բայց իհարկե շատ կարեւոր է, որ
մարդիկ չսպասեն համակարգային փոփոխությունների իրենց իրավունքներից օգտվելու համար, օրինակ շատ հաճախ ծնողները ասում են, որ դպրոցները պատրաստ չեն երեխաներին ընդունել, դրա համար իրենք օրինակ փորձում են 1 տարի ուշ տանել դպրոց երեխաներին կամ ընդհանրապես չտանել, փորձում են այլ կենտրոններ փնտրել եւ այլն, պետք է ընդունել, որ համակարգերը, որոնք իսկ զբանը ձևավորվել են հաշվի չառնելով հաշմնդամություն ունեցող երեխաների եւ չափահասների կարիքները, միանգամից չեն կարող վերափոխվել եւ դառնալ մաչելի եւ ներառական։ Այդ առումով շատ կարեւոր է, որ հաշմնդամություն ունեցող մարդիկ որոշակի դժվարություններ հաղթահարելով, բայց մասնակից դառնան այդ փոփոխությունների գործընթացին, որովհետև համակարգերը չեն կարող փոխվել առանց հաշմնդամություն ունեցող մարդկանց, օրինակ դպրոցը չի կարող մաչելի դառնալ, ուսուցիչները չեն կարող վերաբերմունք իրենց դրական դարձնել, եթե այդտեղ չկա հաշմնդամություն ունեցող երեխա, այսինքն իրենք չեն փոխում իրենց վերաբերմունք դարձնում դրական, նոր երեխաները գալիս են, չէ, այդպես չի լինում։ Երեխաները հայտնվում են, այո, դա շատ վատ է, որ իրենք պետք է որոշ դժվարություններ հաղթահարեն, բայց միայն այդ միջոցով է փոփոխություն իրականում տեղի ունենում։ Մի իհարկե մեր քննարկման ոլորտից կարծես դուրս է, բայց ամեն դեպքում Տուրգենևը մի փոքրիկ արձակ բանաստեղծություն ունի, երբ հաշմանդամ Մուրացիկին մի մեծահարուստ գումար է տալիս եւ շատ գոհ է, Մուրացիկը ասում է, ես քեզ կյանքում շատ կարևոր եմ, քանի որ իմ միջոցով դու կարող ես այդպես անդադար վերահաստատել, որ դու մարդ ես, ունես խիղճ եւ այլն։ Դուք ձեր ուսումնասիրության թիրախում հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքներն են, սակայն լուրջ խնդիր է նաեւ այդ առումով այն մարդկանց իրավունքը, ովքեր խնամում են հաշմանդամություն ունեցողից, նրանց հարազատների խնդիրը, այսինքն այդ մարդկանց դեպքում կան որևէ աջակցող ծրագրեր կամ ֆինանսական գոնե աջակցություն, քանի որ կանայք, ովքեր չեն հրաժարվում իրենց երեխաներից ի տարբերություն շատ այլ դեպքերի, ամբողջ օրը տանն են լինում, նրա կարիքներն են հոգում եւ չեն կարողանում աշխատել, որևէ ձեւով այդ հարցին անդրադարձել է։ Իրականում համալիր ծրագիրը, որը մենք ուսումնասիրել ենք, այդ ուղղությամբ առանձին միջոցառում գործողություն չի ունեցել, որը ուղված կլիներ աշխատամություն ունեցող անձանց երեխաների, ծնողների, ընտանիքների անդամների կյանքի որակի բարելավմանը, եւ շեշտադրում է եղել է միայն աշխատամություն ունեցող անձանց կամ համակարգերի փոփոխության վրա։ Իհարկե շատ կարևոր է, որ այդ արձագանքը եւս լինի եւ պետությունը աջակցի նաեւ այն մարդկանց, ովքեր աջակցում են աշխատամություն ունեցող անձանց, կենտրոնում ունենալով այնուամենայնիվ աշխատամություն ունեցող անձին, եւ այո, նաև ծառայությունների որակի բարելավման եւ ծառայությունների ստեղծման անհրաժեշտություն կա, որովհետեւ այդ ծառայությունների կարիք ունեն ոչ միայն աշխատամություն ունեցող մարդիկ, այլ նաև նրանց ընտանիքի անդամները, եւ երբ այդ ծառայությունները չեն լինում, շատ հաճախ մարդիկ դժվարությամբ կամ տարբեր խոչընդոտների հանդիպելով են կարողանում հաղթահարել իրենց առօրյա կենսական կարևորության հարցերը։ Շատ շնորհակալություն, եւ ամփոփելով մեր զրույցը, ձեր այսպես զեկույցի ռեզյումեն ամփոփումը ո՞րն է, այսինքն ձեր աշխատանքը ո՞ր դեպքում կհամարեք արդյունավետ։ Եթե թույլ կտաք, ես ընդհանուր որոշակի խնդիրներ թվարկեմ, որոնք կապված են միայն տեխնիկա ռազմավարությունների մշակման գործընթացի հետ։ Մենք ուսումնասիրության ընթացքում հասկացանք, որ համալիր ծրագիրը եւ այն տարեկան ծրագրերը, որոնք այդ 5 տարվա ընթացքում մշակվել են, հիմնականում չեն համապատասխանում իրար, եւ այդտեղ միջոցառումները, օրինակ տարեկան ծրագրում այս տարի որոշել է կառավարությունը այս ինչ գործողությունը անել, բայց թե դա որքանով է կապված այս հնգամյա ռազմավարության հետ, այդ կապը միանշանակ չէ, եւ շատ կարևոր է, որ կառավարությունները փետևողական լինեն այս ռազմավարություններին, որոնք ընդունում են, եւ իրենց գործողությունները համապատասխանեցնեն տվյալ ռազմավարություններին, ոչ թե ինչ-որ անհատների կամ իրավիճակային լուծումներ փնտրել։ Նկատենք, որ համալիր ծրագրի իրականացման ժամանակահատվածը շատ մարտահրավերներ է ունեցել Հայաստանը, եղել է իշխանության փոփոխություն, տեղի ունեցել պատերազմը, համավարակը եւ հետ պատերազմյան լարված իրավիճակը, եւ փաստորեն այդ համալիր ծրագրի 5 տարիները շատ
քաղաքական առումով ոչ կայուն ժամանակահատված են եղել, թեև դա չի արդարացնում որևէ կերպ այս իրենց ստանձնած պարտականությունների չկատարմանը, պետք է նկատել, որ շատ կարևոր է, որ այս համալիր ծրագրերը, որոնք եւ տարեկան ծրագրերը, որոնք մշակվեն առաջիկայում, դրանք ունենան մշտադիտակման կարևոր կայուն մեխանիզմ, եւ որը հնարավորություն կտա ընթացքում պարզել բոլոր ռիսկերը։ Հասարակական կազմակերպությունների վերահսկողության մասին է։ Իրականում ոչ, որովհետեւ հասարակական կազմակերպությունները այսպես թե այնպես հնարավորությունների դեպքում այդ վերահսկողությունը կիրականացնեն, թեև էլի պետությունը պետք է աջակցի այդ վերահսկողությանը եւ խթանի, որ հասարակական կազմակերպությունները մասնակից դառնան մշտադիտակման աշխատանքներին, բայց պետությունը պետք է ունենա կայուն մեխանիզմ այս ռազմավարությունների ընթացիկ մշտադիտակման և գնահատման համար, որովհետև այդ միջոցով միայն հնարավորություն կունենա պետությունը բացահայտել բոլոր ռիսկերը և նաև հասկանալ, թե ինչ լուծումներ կարելի է տալ այդ ռիսկերից խուսափելու կամ ընթացիկ իրավիճակը բարելավելու ուղղությամբ։ Շատ կարևոր է, որ իրականացման բոլոր գործընթացներում ներդրվեն տվյալների մշակման պարտավորություններ բոլոր գերատեսչությունների համար, և դրանք լինեն մանրամասն տվյալներ, օրինակ եթե ինչ-որ դասընթաց է կազմակերպվում, ապա պետությունը նաև տվյալներ հավաքի, թե դասընթացների մասնակիցների տարիքային խումբը, մասնակիցների սեռը, նրանց հաշմանդամությունը. Դրանք շատ կարևոր հանգամանքներ են, որոնք հնարավորություն կտան հետագայում գնահատել արդյունավետությունը։ Մեկ այլ կարևոր հանգամանք է, որ հանրային ծառայողներ, ովքեր պարտականություն ունեն այս համալիր ծրագրերը իրականացնելու, իրազեկվեն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների վերաբերյալ և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համակարգման պարտականությունը և համակարգման լիազորությունները ընդլայնվեն, որովհետև փաստացի այս համալիր ծրագրի համակարգման աշխատանքները իրականացնում այդ նախարարությունը, և իրենք պետք է կարողանան մյուս նախարարությունների աշխատանքը համակարգել, ինչը փաստացի ցույց է տրված, որ չի իրականացվել 2017-2021 թվականի դեպքում, և շատ կարևոր է նաև հաշմանդամություն ունեցող անձանց խմբերի մասնակցությունը մշտադիտարկմանը, որը հնարավորություն կտա իրական խնդիրները պարզել և ընդունել այն փորձը, որ հաշմանդամություն ունեցող անձինք կարող են և պետք է մասնակցեն իրենց վերաբերյալ որոշումների կայացմանը։ Շնորհակալություն, եթե ավելացնելու ոչինչ չունեք, շնորհակալություն ձեզ կատարած աշխատանքի համար, և հաշմանդամության ունեցող անձանց հանդեպ վերաբերմունքից կարելի է պատկերացում կազմել նաև, թե որքանով է հասարակությունը առողջ, այս դեպքում ցավոք չենք կարող այդպես լավատեսական գնահատական տալ, բայց ամեն դեպքում հույս ունենք, որ այդ վերաբերմունքը կյանքի հանդեպ առհասարակ և հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց հանդեպ կփոխվի մեր հասարակությունում։ Շնորհակալություն եվս մեկ անգամ այն աշխատանքի համար, որը կատարեք, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում քննարկում ենք, որքանով թղթի վրա չեն հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման ծրագրերը թեման, և մեր բանախոսներն էին հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ հասարակական կազմակերպության նախագահ Մուշե Խովսեփյան և սոցիոլոգներ Արփի Գրիգորյան և Սյուզաննա Գրիգորյան։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։